Բարիոր սիրելի հետևորդներ, այսօր կարմիր լոբով կերակրատեսակներ եմ պատրաստելու երկու տարբերակով, մեկը կարմիր լոբով ապուր, մյուսը նախուտեստ, այս կերակրատեսակները պատկանում են Սյունիքի խոհանոցին։ Մեզ անհրաժեշտ է կարմիր լոբի, որ նախապես արդեն եփել եմ, սող, կարտոֆիլ, բրինձ, ձեռքիս տակ երկար դեղին բրինձն է, ես այս բրինձն եմ մշտապես օգտագործում, չնայած մի մինուս ունի, երկար է եփում, բայց շատ համեղ է ստացվում, ալյուր, համեմունքներից աղ, սև, կարմիր պղպեղ, օգտագործելու եմ քրքում և համեմի սեր, ինչպես նաև տոմատի մածուկ և պղպեղի մածուկ, անցնենք առաջ, ապուրի համար սոխը մանրացնում ենք և բուսայուղի մեջ տապակելու ենք, կարող եք մի փոքրիկ ատամիկ եմ սխտոր օգտագործել, կացան դնում ենք գազոջախին, լցնում ենք բուսայուղը, կարող եք մի փոքրել կարակ օգտագործել սոխը տապակելուց և տապակում ենք սոխը, երբ սոխը ոսկե գույն է դառնում, ավելացնում ենք տոմատի մածուկը և պղպեղի մածուկը, լավ խառնում ենք, հիմա ալյուրը մեկ ճաշի գդալի չափով ալյուրը բացում ենք լոբու ջրով կամ կարող եք ուղղակի սովորական ջրով բացել և ավելացնում ենք մեր սոխարածին, ալյուրը բացելուց հետո լավ հարում ենք, որպեսզի գնդեր չլինեն ու ավելացնում ենք սոխարածին, այս ամենից հետո լցնում ենք արդեն կիսաեփ եղած լոբին, հատիկները լցնելուց հետո ավելացնում ենք լոբու ջուրը և կտրատված կարտոֆիլն ենք լցնելու և բրինձը, ավելացնում ենք կտրատված կարտոֆիլը և բրինձը, բրինձը միաժամանակ եմ լցնում կարտոֆիլի հետ, որ ասացի սա երկար եփող բրինձ է, ժամանակ է պահանջվում, որպեսզի երկար եփվի, դրա համար էլ կարտոֆիլի հետ եմ լցնում, հիմա սրան մի փոքր էլ ջուր ենք ավելացնում, ծածկում ենք կափարիչով և թողնում ենք եփվի, մինչ մեր ապուրը կեփվի պատրաստենք երկրորդ տարբերակը, լոբու նախուտեստը, դրա համար սոխը կիսալուսնաձև կտրատում ենք և տապակելու ենք,
Վերցնում ենք տապակը, լցնում բուսայյուղը, և տապակելու ենք սոխը։ Ծածկում ենք ու թողնում ենք տապակվի։ Սոխն արդեն տապակված է, պետք չէ շատ տապակել, թեթևակի։ Ավելացնում ենք ջրքանված լոբին, այստեղ պետք չի, որ ջուր լինի։ Խառնում ենք, որ երկուսն իրար հետ տապակվի։ Հիմա ավելացնելու ենք համեմունքները։ Սև պղպեղ, կարմիր աղացած պղպեղ, եթե պծու եք սիրում, կարող է պծուել ավելացնել, մի փոքր համեմի սեր աղացած իհարկե, թեյի գթալի 1/3 չափով և կես թեյի գթալ էլ քրքում։ Այսպիսի ճաշատեսակներին մշտապես կարող եք քրքում ավելացնել, որովհետև այն շատ օգտակար է։ Եվ իհարկե աղ։ Հիմա խառնում ենք, որպեսզի համերը խառնվեն իրար։ Մի 15-20 րոպե երգելուց հետո նորից կշարունակենք։ Ահա, մեր ապուրը սկսել է հեռալ, ավելացնում ենք համեմունքները, աղ, կարմիր պղպեղ և սև պղպեղ։ Խառնում ենք և թողնում ենք շարունակի եփելը։ Մեր լոբով նախուտեստը համարյա պատրաստ է, ավելացնում ենք կանաչիները, ուզմով սառեցրած համեմ և մաղադանոսը, կարող է թարմնել, օգտագործել։ Խառնում ենք, և վրան ավելացնում ենք հարած ձու։ Եթե սիրում եք, կարող եք ավելացնել, եթե ոչ, պարտադիր չէ, ասեմ, բայց ձվով շատ համար է։ Մեր ապուրն արդեն եփել է, անջատելուց առաջ ավելացնում ենք կանաչին, և ապուրն արդեն պատրաստ է։ Ահա սիրելիներս,
մեր երկու կերակրատեսակներն էլ արդեն պատրաստ են։ Սա պահքի շրջանի համար, պաս պահողների համար շատ համեղ արագ պատրաստվող ճաշատեսակ է։ Ապուրը, լոբով ապուրը, իսկ այս մյուս նախուտեստը պաս պահողները կարող են պատրաստել առանց ձվի։ Այսօրվա համար այսքանը, սիրելիներս, մինչ հաջորդ տեսահոլովակ։